Հարգելի խորհրդարան, հարգելի կառավարություն, ես հարցս ուղղում եմ վարչապետի պաշտոնակատարին, ուրեմն արդեն ավարտվեց այն թնջուկը, պարոն Կարապետյան, որ շուրջ տարուկես մենք ասում էինք, որ կարողա դուք լինեք վարչապետը, դուք ասում էիք կարողա, ասում էինք պատրաստ եք դուք աշխատել վարչապետ, ասում էիք կաշխատեմ, բայց ի՞նչն է հարցը, մարդիկ ձեզ հետ հույսեր էին կապել, հանրապետական կուսակցությունը ձեզ շատ լավ որպես տեխնոլոգիա կիրառեց ըստ էության ընտրությունների ժամանակ եւ մարդիկ այդ տեխնոլոգիային տրվեցին։ Եվ հիմա կա շատ լուրջ հաստատություն հենց կոնկրետ ձեզանից, որովհետեւ մարդիկ սպասում էին, որ դուք լինելու եք վարչապետ։ Եվ դա կարծում եմ պատասխանատվություն եւ բեռ է։ Սա որպես թնջուկի ավարտի հետ կապված։ Բայց նաեւ ձեզ ասում էինք այս ընթացքում, որ ԵԱՏՄ-ն տնտեսական ուղղվածությունը եվրոպական գործընկերների հետ չաշխատելը ձեր միաց Շվեյցարիայից Դավոս, դա խնդիր է, որովհետև մենք մեր ունեցած ձվերը դնում ենք մի զամբյուղի մեջ։ Հիմա ռուբլին գահավիժում է, գիտեք սանկցիաների մասին, գիտեք, որ նոր պատերազմ է սկսվելու, և հիմա ըստ էության լուրջ խնդիրներ է ունենալու նաև մեր տնտեսությունը։ Ունեք դուք ինչ-որ տեսլական որպես առաջին հավանական փողվարչապետ, որը զամարությամբ նախատեսված չէ, ունեք ինչ-որ տեսլական, թե ինչպես ենք մենք այս իրավիճակից դուրս գալու և ինչ ենք անելու, այսինքն ռուբլին գահավիժում է, ԵԱՏՄ-ը տնտեսությունը ավելի է հարվածի տակ ընկնելու և Հայաստանի տնտեսությունը, որ դուք այդքան շատ կապել եք հանրապետական կուսակցությունով այդ տնտեսության հետ, ինչպես ենք մենք այս իրավիճակից դուրս գալու։ Շնորհակալություն։ Ձեր հարցին պատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Կարեն Կարապետյանը։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, հարգելի նախագահություն։ Նախ և առաջ պարոն Մարուկյան, ճիշտ ասած, այդ հարցը, որը դուք ռեպլիկի տեսքով սկզբից ասեցիք, չի վերաբերում կառավարության գործունեությանը։ Չնայած ես բազմիցս պատասխանել եմ, նորից կանդրադառնամ դրան։ Հիասթափություն կա, թե չէ, դա ձեր գնահատականն է, ինչքանով է դա համընկնում շատ մարդկանց գնահատականների հետ։ Երկրորդը, իմ ելույթս եթե լսել եք, իմ պատկերացմամբ ինքը չի հակասում բոլոր մնացած ելույթներին, որի մասին ես ասել եմ։ Եթե լրացիչ մեկնաբանության կարիք լինի, կմեկնաբանեմ։ Ինչ վերաբերվում է, ինչքանով ենք մենք ԵԱՏՄ-ից կախված, ճիշտ ենք արել, թե չէ, համոզված եմ, որ ճիշտ ենք արել։ Մի պարզ տրամաբանությամբ, որ մեր տնտեսությունը, մեր պոտենցիալը ուղղված է այդ շուկաների վրա։ Եվ ունենալով արտոնյալ առևտրային ռեժիմներ, մենք 180 միլիոնանոց շուկա ունենք, ավելին։ Բացի նայած, որ դա մեր ներքին պոտենցիալի զարգացումն է, դա ինվեստորին հրավիրելու խնդիր է։ Բայց եթե դուք վիճակագրության հետ ծանոթանաք, մենք 17 թվականին էքսպորտի իմպորտի աճի մեջ ավելի մեծ տեմպեր ենք ունեցել այլ շուկաներում, քան ԵԱՏՄ-ում։ Եվ որևէ սահմանափակում մենք չունենք այլ շուկաներ մտնելու առումով։ Գիտեք, որ ունենք GSP Plus ռեժիմ Եվրոմիության հետ, ունենք GSP ռեժիմ Միացյալ Նահանգներ, Կանադա, Ճապոնիա, Նորվեգիա, Շվեյցարիա եւ նաեւ ազատ տնտեսական գոտին, որը մենք այս տարի շատ ինտենսիվ պետք է աշխատենք Իրանի շուկայի հետ կապված։ Այդ իսկ պատճառով լավ է, թե վատ է, որ մեզ համար հասկանալի շուկայում պրոբլեմներ կան, վատ է։ Բայց դա կատաստրոֆա է, ոչ։ Շնորհակալ եմ։ Պարոն Մարուկյան, արձագանքում եք, երրորդ խոսափող միացրեք, ընտրեմ։ Այո, նախ ես ռեպլիկի հետ կապված ասեմ, որ ես ինքս չեմ հիասթափվել, որտեղ ոչ մի հույս չեմ կապել դրա հետ կապված, բայց կային մարդիկ, ովքեր հույս էին կապել, եւ նաեւ կային քաղաքական գործիչներ, ովքեր հույս էին կապել, նրանք կարծում եմ հիասթափվել են, ես առնչվել եմ։ Բայց տնտեսության հետ կապված, ես ասացի, սանկցիաներ են կիրառվել, ռուբլին հիմա գահավիժում է, դրան չանդրադարձակ, եւ դրան գումարած նաեւ ԵԱՏՄ-ում նորից մեր վարորդները, Հայաստանի քաղաքացի, Հայաստանի վարորդական իրավունք կրող մարդիկ պրոբլեմներ ունեն։ Անգամ այդ խնդիրը տարուկեսվա ընթացքում չի լուծվել։ Պարոն վարչապետի պաշտոնակատար, այդ հարցը մենք այն ժամանակ ենք ներկայացրել, ԵԱՏՄ-ին ենք դիմել, այսինքն մի հատ վարորդական իրավունքի հարց չի կարողացել լուծել կառավարությունը, ինչի մասին է խոսքը։ Որտեվ կառավարությունը այդ հարցին այդքան ուշադրություն, ինչքան դուք հիմա փորձում եք տալ, չի տալի։ Դիմում են, ուրեմն այդ հարցը կքննարկվի։ Ինչ վերաբերում է ինֆլացիան եղել է, թե չէ, ոչ չեմ անդրադարձել։ Շատ պարզ ձևակերպել եմ, կա պրոբլեմ է շուկայում, կա։ Կատաստրոֆա է, ոչ։ Ինչ ենք անում, այլ շուկաների վրա աշխատում ենք։
Իսկ ինչ եք առաջարկում, գնանք ռուբլին մենք ռեգուլյացիա անենք։ Իսկ ով է ասել, որ վաղը մյուսօր եվրոպական շուկայում չի կարող լինել ճգնաժամ։ Հասկանու եք, հարցադրումը այնքան ինձ համար անհասկանալի է, կներեք այս ձևակերպման համար։ Վարորդները պրոբլեմ ունեն, պրոբլեմ ունեն, կլուծենք, վայ։ Էդ ի՞նչ մի պրոբլեմ է։ Ինչ են ասում վարորդներին, ասում են, լսի, ես երկրում, եթե դու ուզում ես աշխատես, դու պետք է ռուսերեն իմանաս։ Խնդիրը կար, բա ինչու՞ն է խնդիրը։ Շնորհակալ եմ։